Încet îmi e costă. Ես ինձանախուսաց է, մեր մոտ տիպեն չկա, վեր, անձի մասի խոսինք, մզ մի խնդիր ունինք, սոր, շաժմա մի հատ խնդիր ունինք, Արցախը փրկինք, խնդիր էին է վեր մունք հասել առաջի անգան, վեր տզնետ հանդիպը մնք, ուզում ենք ծանոթացինինք, ինչ է մեր շաժմը իրանից ներկայացնում, ինչ ենք ուզում անինք, ուզում ենք պայքարինք, ինձ ունիմ խոխեք, թորնիկն է, ինձ ունիմ երգիր, ինչ հետ ես ուզում պայքարիմ, ինչ հետ ես ուզում կենամ ստեղ. Խոցած մինն էլ հնարա Մասկվա, տոնելուն է, տեղելուն է, ամեն ինչն էլ խոխեք է, կնեգի հովակալ եկա ստեղ. Ամա հունց տուկ դիել ես. Մենք ուզում ենք մեր երգիրը պահենք. Մենք խելլ ավախտ առաջ ասալ ենք հանրությանը, վեր այն անցակետը մզտեք կարմիր գիծա։ Չի կարելի կարմիր գիծը ստին պատաս ստիտված, կողկավանցած քեցած, դիտարջ։ Որտեր եթե մի խոսքը ասում ենք, պիտի պահկաղնենք մեր խոսքի։ Մեր որոշումը վեր ընդունում ենք, պիտի այդ որոշումը անենք։ Դա եթե որոշալ ենք վեր ինչու խոսում ենք, մտածինք, վեր ան ասինք, բան էլ պիտի անենք։ Ասեմ ես, սկզբունքը սա է, մեր հիմքը սա է, սրան երանք վննակացած։ Շատ կարևոր կոնկրետ որն է այն գիծը, որ մեզ որին տարան, ասում է, ովքեր համաձայն չեն եւ ովքեր չեն տեսնում Արցախ Ադրբեջանի կազմում, այս ճակատում կարա միանալ։ Ես ուզում եմ մի բան, որ մենք իրականությունը ունենք հասկանանք, հասկանանք մեր ուժերը եւ մեր թույլ տեղերը, հասկանանք ինչ պիտի անենք, այս երկուի համախմբենք։ Մենք հասկանում մի բան, որ նպատակը չի փոխվել։ Մենք պետք է անենք ազատ Արցախ, անվտանգ, հայկական եւ երջանիկ, դա 4 կարևոր բառեր են, որ մենք շատ քննարկել ենք, որ 4 բառն է ամենակարևորը, դուք շատ կարևոր ուժ բառեր կարող ասենք, բայց 4 բառը կարևոր են։ Երկրորդը, որ մենք չենք ընդունում այդ մոդելը, որ Արցախը կարող է Ադրբեջանի կազմում, ինչ որ ձեւով, մենք չենք եղել ու չենք ընդունում։ Մենք չենք եղել Ադրբեջանի կազմում 91 թվականին, երբ որ Ադրբեջանը քանդվել է, մենք չենք եղել։ Մենք անկում չենք ունեցել Ադրբեջանի անձնագիր, դա մա ինչ որ Ադրբեջանը խոսում է, դա ոչ մի իրականության կապ չունի։